Կորել սպորձմանը բյուկ է պարիշի արիան, գոդերձի ձեպիսաշույլ դա գենո պետրիաշույլի սապրանգետիս դետակալակշի ծոտախնիստին չապրինքր են, իսինի ոլիմպյուր թամաշև զես ասպարես ոտեպցադեպիան, Իկամ դեկի սակարթուլոշի ուկ է դաբրունդրեն իսկ կարթոլի սպորձմենևի, ռոմլեպմած օքրոս դա վերցխլիս մետլեպի մոյի պովես։ Աղսանիշնավի այսիցրոմ իստորիաշի պիրվելած սակարթուլոս զիուդոյիս տանակրեպմա Սիգիժի արով իտա կոյլա պես նիչնավ, ստա դիդի մատլով ամինակա դավուխատով ծրոլի է սակարտոյելոս, սա տորոն ես սիխարոլի երթատ զուստատ ես է ունակա գոյսի երեպինա, ես է դիդե բուլադա մատլովա կոյլա սա։ Ուրսի մատքի որսույատ Ուզոմոտ վետների որ այ ամ գրծնովեպս այմոցիև սիտխոյվիտ վերգատ մոցեմ նամդիլար, ես արիս խալազ եմ թավարի ռամր ասպորտիս, ես արիս շետեգի, մարա մետալ, ես արիս շետեգի ասպորտիս, ձան դիդի մատլով ակավորխալոսում Բեկավորմա սավոցրեպա չայի դինա ոպշե, եմոցիևի ռավի անու, սավոցարի եմոցիևի է, բիճեմա մակսիմալ ուրա թիպ զոլես, դա շետեգից կարգի շետեգի է դա, բեկավորմարա չայատարա, եսիխոս սավոցրեպա, բելաստույս արամարդո չույնդույս թել սոպլիոս